Մասնային եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը, ես Անետ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Լոռու ասպետանի խորհրդակցությունների դահլիճում այսօր հավաքվել են ոչ թե վարչությունների ու բաժինների ներկայացուցիչները, այլ զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչները։ 2018-ին համատեղ աշխատանքի համար լրատվամիջոցներին ասվել է շնորհակալություն և խոստացվել, որ 2019-ին ավելի արդյունավետ են աշխատելու։ Մեր առաջին տեսանյութում ենք խոսում։ Մարզային լրագրողները Մարզպետանում սեղանի շուրջ են հավաքվել, հանդիպումը ճեպազրույց է։ Նոր Մարզպետան Ռեգուկասյանը նախ նշում է, որ 2019-ին պատրաստ են համագործակցության լրատվամիջոցների հետ։ Լրատվամիջոցների աշխատանքը կարևորելով վստահեցրեց, որ ավելի արդյունավետ կաշխատեն 2019-ին, մաղթելով, որ նոր գալիք տարում միայն լավ իրադարձություններ լուսաբանելու առիթներ լինեն։ Ձեր հետ պատրաստ ենք համագործակցելու, աշխատելու, ձեզ լսելու և հուսով եմ դուք էլ նման տրամադրվածություն ունեք ընդհանրապես Մարզպետարանի մեր կառույցի նկատմամբ։ Նախկինում չգիտեմ ոնց ա եղել հարաբերությունները, ավելի լավ թե ավելի վատ, բայց ես ուզում եմ, որ մեր հարաբերությունները լինեն շատ դրական, լավ և ձեզնից ակնկալում ենք միայն օբյեկտիվ լուսաբանում և հաստատ իմացեք, որ նույնիսկ ամենացավալի ձեր լուսաբանումը, եթե լինում է օբյեկտիվ, որևէ բան իմ կողմից դուք չեք տեսնի, որևէ, հա, ագրեսիվ պատասխան կամ որևէ բան, եթե դա օբյեկտիվ է, ուրեմն դա իմ սրտով է, իմացեք, որ այդպես է, եթե նույնիսկ իմ անձի հետ է կապված։ Անդրեյ Ղուկասյանը նշեց նաև, որ 2019 թվականին Մարզպետարանում կառուցվածքային ու կադրային փոփոխություններ են սպասվում։ Եվ այդ մարդկանցով, այդ անձնակազմով, որը որ ունենք, մի մասը իհարկե ոչ բոլորը, ցավոք եմ ասում, բայց հնարավոր չի իրենց հետ այդ փոփոխություններն արել, որտեղ մարդիկ կան, որոնք որ երկար տարիներ աշխատել են հին ոճով և չեն պատրաստվում փոփոխությունները ենթարկվեն, այդ մարդիկ մեր հետ չեն կարող աշխատել։ Ես ինքս այնպես չի, որ իդեալականացնում եմ ամեն ինչ, կա խնդիրներ բոլոր կառույցներում էլ, բայց դա պետքա շատ պուլարկուլ լուծելով գնանք, այսինքն չի լինի օրինակ ոստիկանությունը կամ մեր Մարզպետարանը բոլորին միանգամից աշխատանքից ազատենք, ընդունենք նոր երիտասարդ լուսավոր խելացի մարդկանց, դա ուղղակի հնարավոր չի իրականացնել, դա պետք է անել փուլերով, մենք չունենք ոչ այդ մարդկային ռեսուրսները, չունենք որևէ նախապայման, դա պետք է փուլային ձևով արվի, բայց պետք է գան մարդիկ, որոնք որ կարող են, խելացի են, գիտակ են, մոտիվացված են և այս ամեն ինչի մեջ տեղավորվում են։ Իսկ թե գալիք տարում Ղուկասյանը կաշխատի ազգային ժողովում, թե կմնա Մարզպետի պաշտոնում, պատասխանեց, որ դա ինքը չի որոշում, չնայած որ խոսեց իր դիրքորոշման մասին։ Դա որոշում է քաղաքական թիմը և վարչապետը, ոնց կորոշեն ընտրել, ես կլնեմ։ Իհարկե ես ունեմ իմ անձնական կարծիք և ցանկությունները, բայց դա կարա չհամընկնեմ։ Ես իմ ցանկություն ունեմ մնալու որպես Մարզպետ, որովհետև շատ քիչ եմ պաշտոնավարը և ուզում եմ ինչ-որ արդյունքների հասնեմ նոր, որովհետև այդ արագ փոփոխությունները այդքան էլ լավ չի ոչ մեկիս համար։ 17 նախարություններից կառավարությունը նախատեսում է թողնել 12-ը, 5 նախարություն կօպտիմալացվի։ Հարցին, թե օպտիմալացման կգնան արդյոք մարզպետարանները և որքանով է խոսակցությունը ճիշտ, Լոռու և Տավուշի մարզպետարանների միացման դեպքում Ղուկասյանը պատասխանում է։ Մարզպետարանները միացնելու չէ, բայց ես ուրախ կլնեի, որ նման բան լիներ, թե մեր մարզը կմեծանար, թե մենք ենք մեծը, ժողովրդյան փոքրն ա մեծին միանում, թե մեծը փոքրին։ Բայց իրականպես միացման մասին է խոսում, որ դրական է դրասում, որ լավ կլիներ, թե փոքի մարզեն միանում, բայց չէ, հետ բաներ էլ, այդքան լուրջ չէ, մարզը, նախարարությունները խոսանք, մարզերը չէ։ Հանդիպման ավարտին Անդրեյ Ղուկասյանը շնորհավորեց մարզի լրատվամիջոցներին, գալիք 2019-ի կապակցությամբ։ Անետ Կարապետյան, Մհեր Թաթևոսյան, Մոլորակ։ Գուգարած թեմա ամփոփել է անցնող 2018-ը, խոսել ծրագրերից, որոնք արդեն արվել են և մատնանշել այն ուղությունները, որոնց վրա կաշխատի 2019-ին գուգարած թեմը։ Վաչե Մատինյանն է մանրամասնում։
Գուգարաստեմի առաջնորդ բարձրաշնորհ Տեր-Սեփու արքեպիսկոպոս Շուրջանի գլխավորությամբ առաջնորդանում տեղի ունեցավ թեմի տարեկան ամփոփիչ ժողովը, որի ընթացքում քննարկվեց 2018 թվականի թեմի իրականացրած ծրագրերը, ձեռքբերումները, ինչպես նաև թերացումները։ Անցնող տարում Գուգարաստեմը իրականացրել է տասնյակ ծրագրեր, որոնց մեջ իրենց դերով ու նշանակությամբ առանձնանում են ձեռք մեկնիր և ձեռք մեկնիր եղբորդ բարեգործական ծրագրերը։ Վերջինի շնորհիվ այս տարի բնականանով է ապահովվել 6 ընտանիք, վերակառուցվել, կառուցվել և օծվել է 3 եկեղեցի, օծվել է 4 եկեղեցու խաչ։ Թեմի սոցիալական կենտրոն է հաճախել Կարի դասընթացների 40, համակարգչային ծրագրավորման դասընթացների 30, դասապատրաստման համար 30 շահառու։ Բացի դա, ընտանեկան աջակցություն է ստանում ևս 100 ընտանիք։ Յուրաքանչյուր նյութ ընդրվածը ծառայության մասին, այսինքն թե մեր հովիվները ժողովրդի հետ ինչպիսի աշխատանքներ են տանել, թե սոցիալական, թե կրթադաստիարակչական, թե ամառային, ճամբարային ծրագրերի մասին, սոցիալական տարբեր ծրագրեր մի խոսքով։ Ամփոփիչ ժողովի ընթացքում թեմի առաջնորդը ամփոփելով տարին նախանշեց գալիք տարվա աշխատանքներն ու գլխավոր խնդիրները։ Օգտվելով արդից, որ այսօր քան հայրերը լորվա աշխարհի Գուգարաս թեմի համախմբվել են, ես ուզում եմ համուն այս հոգևոր դասի, այս պատկառելի ժողովի շնորհավորել մեր լորվա աշխարհի Գուգարաս թեմի հավատացյալներին և մաղթել նրանց նախ և առաջ տոգունություն, համբերություն, սեր և միաբանություն։ Թող լինի հաջողության տարի 2019 թվականը մեր ողջ Հայաստան աշխարհի համար, որ մեր պետականության հիմքերը ավելի ամրանան, ամրապնդվեն և որ գալիք սերունդները ժառանգեն ավելի հզոր ու բարգավաճ Հայաստան։ Աստված օրհնի ու պահպանի լորվա աշխարհը, Հայաստան աշխարհը և համայն հայությանը։ Ամեն։ Գալիք տարում ևս Գուգարաս թեմը շարունակելու է իր ազգանվեր գործունեությունը, ծրագրերը շատ են և արվելու է հնարավոր ամեն բան, որպեսզի 2019 թվականին նույն կերպ շարունակվի թեմի ծրագրերը և ավելի մեծ թվով շահառուներ ներգրավեն դրանց մեջ։ Վաչե Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Գրողների համահայկական միություն հասարակական կազմակերպությունը նախաձեռնել է միջոցառումների շարք նվիրված Հովհաննես Թումանյանի 150-ամյակին, այս մասին Հերմինե Յավրյանից։ Բացահայտել Թումանյանին նոր լույսի ներքո, ուսումնասիրել հեղինակի անհայտ կամ քիչ հայտնի գործերը, ամենայն հայոց բանաստեղծի ծննդյան 150-ամյակի արթիվ համահայկական գրողների միությունը նախաձեռնել է 150-որ Թումանյանի հետ ծրագիրը, Հայաստանում և Սփյուռքում կազմակերպելով տեսաֆիլմերի, հոդվածների պատրաստում, գրական երեկոների, ասմունքի փառատոնների կազմակերպում և ոչ միայն։ Նախնական փուլը արդեն սկսվել է և կրելու է համահայկական բնույթ, և մեր նպատակն է այնպես անել, որ Թումանյանի ստեղծագործությունը դառնա այն գլխավոր հոգևոր սնունդը, որը մեր ժողովրդին անհրաժեշտ է այսօր և անպայման։ Նախաձեռնության հեղինակ Աբգար Ափինյանի խոսքով նպատակն է ակտիվացնել գրականագետների վերլուծական միտքը, նոր առիթ ստեղծել, վերընթերցելու ու նորովի ճանաչելու լորվա հանճարին։ Բոլոր գործերին պիտի անդրադառնանք և Թումանյանի գրած յուրաքանչյուր էջը պիտի դառնա քննարկման առարկա։ Խոսքը վերաբերում է ոչ միայն նրա գեղարվեստական գործերին, նրա նշանավոր պոեմներին, բանաստեղծություններին, այլև նրա հրապարակախոսությանը, քանի որ իսկապես մեր ժամանակը մեզ տանում է Թումանյանի մեծագույն հանճարի հետ նորովի հաղորդակցման անհրաժեշտության։ Անհրաժեշտ է, որ յուրաքանչյուր գործ վերլուծվի, յուրաքանչյուր գործ արժանանա հատուկ ուշադրություն, և մենք վերջապես ազգովին ընկալենք ու հասկանանք, որն է այն մեծ խոսքը, որը ոչ միայն աշխարհին ասաց Թումանյանը, այլև ասաց մեզ, իր հարազատ ժողովրդին։ Ծրագրի պաշտոնական մեկնարկը տրվելու է Թումանյանի ծննդյան օրը 2019-ի փետրվարի 19-ին և տևելու է մինչև հաջորդ տարի նույն օրը։ Մինչ այդ ծրագրի անձնակազմն արդեն եղել է Արմավիրի մարզի Տանձուտ համայնքում։ Ակադեմիկոս Էդվարդ Ջրբաշյանի ֆոնդից մենք գրքեր ենք ցուցադրում, գրքեր, որ մեծանուն գրականագետը ստացել է նվեր Թումանյանի ընտանիքից, Թումանյանի դուստրերը բոլորը մոտ են եղել Ջրբաշյանին, և այն գրքերը
որոնց ձեռք է տվել Հովհաննես Թումանյանը, այդ գրքերը պահվում են այսօր Ջրբաշանի ֆոնդում։ Եվ երբ գրքասերները, դպրոցականները, ուսուցիչները, գրողները, բանասերները, գրականագետները ձեռքը հպում են այդ սրբազան գրքերին, որ անձնապես իմ կարծիքով հայոց գրական ավետարանն է դա, Թումանյանի հրատարակած յուրաքանչյուր հատոր, որոնց ինքը բանաստեղծ ձեռք է տվել, ահա այդ շունչը թումանյանական, կարծում եմ, փոխանցվում է մեր ժողովրդին։ Գրականագետ Աբգար Արփինյանի խոսքով գնալու են Թումանյանի հետքերով, այն բնակավայրերով, որտեղ ոտք է դրել մեծ բանաստեղծը, վերհանելու նրա կյանքի և գործունեության մասին դեռևս անհայտ մանրամասներ։ Հոբելյանական տարին սկսված է, նախաձեռնության հեղինակները բաց են առաջարկների համար։ Սիրելի հեռուստաընկերության Ֆորտունայի միջոցով դիմում ենք մեր լորեցիներին, որպեսզի ակտիվ մասնակցեն մեր ծրագրին, մեր դռները բաց են բոլորի առջև, սակայն կարծում եմ, որ անհրաժեշտ է նախապատրաստվել, եթե կլինեն Թումանյանի բանասերությունների, Թումանյանի պոեմների, Թումանյանի հրապարակախոսական էջերի նորովի մեկնաբանություններ, այդ է կլինի թանկ արժեք մեզ համար, որովհետև անկեց ասեմ, Թումանյանի գիտությունը հսկայական արժեքներ ունի, շատ գրքեր են գրվել Թումանյանի մասին, սակայն ժամանակը պահանջում է նաև նոր հայացքով նայել մեծագույն հանճարին, որովհետև Թումանյանի խոսքը անսպար է, կարծում եմ բոլորը կհամաձայնեն ինձ հետ, որ ոչ մի գրականագետ վերջնական խոսքը դեռ չի ասել Թումանյանի մասին։ Հերմինե Յավրյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Տեղափոխվենք նոր մեծ բժշկական կենտրոն, գաստրոսկոպիայի կաբինետ, Սարգիս Գոքորյանի հետ։ Վանաձորում Նժդեհի 24 հասցեում գտնվող Նորմետ բժշկական կենտրոնը առաջարկում է առողջապահության ոլորտի լավագույն ծառայությունները։ Մարզում իշտ տեսակի մեջ բացառիկ բժշկական այս կենտրոնում գործում են ախտորոշման և բուժման ամենաժամանակակից մեթոդները, լավագույն մասնագետներով և տեխնիկական հագեցվածությամբ։ Մոլորակ լրատվական ծառայությունը շարունակում է ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնը արդեն առանձին ծառայություններով, կաբինետներով ու դրանք սպասարկող մասնագետների մեկնաբանություններով։ Մինչ այդ տեղեկացնենք, որ բացի տեղի մասնագետները յուրաքանչյուր շաբաթ որ Նորմետի Վանաձորի մասնաճյուղ են այցելում մայրաքաղաքից բժիշկներ։ Հերթագրվելու համար պարզապես անհրաժեշտ է այցելել Նժդեհի 24 կամ զանգահարել 0322 24990 հեռախոսահամարով։ Իսկ տեղեկատվական տեսանյութերի երկրորդ թողարկումը կպատմի էնդոսկոպիայի կաբինետի մասին, այստեղ կատարվում է գաստրոսկոպիա և կոլոնոսկոպիա։ Ախտորոշման և բուժման համար անհրաժեշտ բոլոր պայմաններն ապահովված են Նորմետում, իսկ մասնագետը, ինչպես արդեն նշվեց, ժամանում է Երևանից։ Հասկսենք նրանից, որ սա երևի էնդոսկոպի կաբինետներից միակը կարելի է համարել ամբողջ Հայաստանի մակարդակը, որ մեծ ուշադրություն է դարձվում հատուկ ստերիլիզացիայի վրա, то есть իր ապարատուրան մեր մոտ կարելի ասել 100%-անոց ստերիլ է, որը բացառում է մի հիվանդից մյուսին փոխանցելը տարբեր հիվանդություններ, ինչպիսիք են, ասենք, կեպացիտներ, A, B, C, տուբերկուլոզ, սպիդ, սիֆիլիս, նման բաներ։ Դրա համար մենք շատ ուշադրություն ենք դարձնում, որպեսզի ստ ապարատները լինեն 100%-անոց ծերիլ, եւ այդ ընթացքը կա, որի հետևանքով բացառում է հիվանդից հիվանդ փոխանցել ինչ-որ մի ինֆեկցիա։ Այստեղ բուժական նպատակով կատարվում են հետևյալ միջամտությունները՝ օտար մարմինների հեռացում, որը կատարվում է էնդոսկոպիկ եղանակով եւ հնարավորություն է տալիս հիվանդին խուսափել հետագա բարդություններից, օրինակ՝ վիրահատություն։ Հաջորդը՝ աղեստամոքսային տրակտի վերին հատվածների սուր արյունահոսությունների դադարեցում, որը կրկին հիվանդին զերծ է պահում վիրահատությունից։ Ավելի պարզ բուժական այս մեթոդով արվում է այն, ինչ հնարավոր է վիրահատական ճանապարով։ Այստեղ կատարվում է նաեւ պոլիպների հեռացում։ Հիմնականում դա լինում է հաստաղիքում, որը բավականին տարածված է, բավականին պրոբլեմատիկ է այս տվյալ հիվանդությունը, то есть պոլիպների առկայությունը դա բավականին ճիշտ պրոբլեմա տվյալ հիվանդի համար։ Պոլիպներ դրանք են գոյացումներն են, որոնք լինում են բարվորակ եւ որոնք կարելի ասել 99% հետագայում դառնում են չարվորակ։ Բացի դրանից նաեւ ունեն իրենց բարդությունները, որոնցից մեկը առնվորությունն է, երբ որ լինում է պոլիպի ոտիկի փոքում եւ կարողատալ ուժեղ արունահոսություն, հասկանու՞մ եք։ Դրա համար վաղ ժամանակում պոլիպները հայտնաբերումը եւ հեռացումը էնդոսկոպիկ եղանակով թույլ է տալիս, որպեսզի հիվանդները հետագա խուսափեն ավելի լուրջ բարդություններից, որոնք հիվանդին կտանեն վիրահատության արդեն ուռուցքի կապակցությամբ։
Ինչ վերաբերում է սարքավորումներին, ապա Կարեն Սարգսյանի խոսքով դրանք նոր սերնդի են, հիվանդները սովորաբար խուսափում են գաստրոսկոպիայից և կոլոնոսկոպիայից, հատկապես այն պատճառով, որ այս հետազոտությունների անցկացումը հին մեթոդներով բավականին տհաճ է և ինչու ոչ նաև անհարմարուցավոտ, սակայն Նորմեդում դրանք իրականացվում են կարելի է ասել աննկատ, դժվարությունները այս իմաստով հասցված են նվազագույնի, ցավ միանշանակ չկա, բժիշկը նաև հիշեցնում է, անհրաժեշտ է ժամանակին դիմել բուժօգնության, հետագա դժվարությունները անհամեմատ շատ են։ Հետազոտությունը տևում է ընդամենը 15-ից 20 վայրկյան, որից հետո ամբողջական պատկերն ու ախտորոշումը կարելի է տեսնել համակարգչի վրա։ Սա, այսպես ասած, ապացուցողական բժշկություն է։ Հետազոտությունը ամբողջությամբ տեսագրվում է, հետո հիվանդը ստանում է սկավառակ ու գունավոր նկարներ, որը հեշտացնում է ինչպես բժշկի գործը, այնպես էլ հիվանդության 100%-անոց ճիշտ պատկերն է արտացոլում։ Սա շատ կարևոր է։ Մյուս կարևոր բանը նաև, որ ասենք, եթե կան բարդ դեպքեր, ասենք վիրահատական ուղուսկներ բաներ, որոնք լինում են, սա արդեն ուղեցույց է համարում տվյալ խիրուրգի համար, որը պետք է վիրահատի։ Նա կարող է մի անգամ ևս դնել, դիսկը նայել ամբողջովին, և նա համար հետագա վիրահատությունը ավելի հեշտ կլինի։ Դա իսկ ամեն ինչ ընդհանրացված, որ լինի նագլյադնի, ոնց է, ավելի տեսանելի և հասկանալի, այդպես ասեմ։ Բժիշկը խոսեց նաև հիվանդությունների հայտնաբերման դեպքում բուժման ճանապարհներից, որոնք ևս Նորմեդում իրականացվում են նորագույն տեխնոլոգիաների կիրառմամբ։ Օրինակ, խոցի բուժումը Նորմեդում կատարվում է լազերային ճանապարհով։ Երկար ժամանակ, բավական երկար ժամանակ ռեմիսիա են ունենում հիվանդները, և միաժամանակ խոցը փակում է շատ աննշան սպիական փոփոխություններով։ То есть աղիքը քիչ է դեֆորմանը 12 ընտանիքի մասին է խոսքը, որը հետագայում, ասենք, ստենոզման կարող է ուշ առաջացնի կամ ընդհանրապես չառաջացնի։ Ինչ վերաբերում է հասարակության մեջ ձևավորված այն կարծիքին, թե մայրաքաղաքում ավելի լավ մասնագետներ կամ ավելի լավ սպասարկում է իրականացվում, ապա բժիշկը վստահեցնում է, այս կաբինետը ոչինչով չի զիջում, ինչպես մայրաքաղաքի, այնպես էլ հանրապետությունից դուրս գտնվող կենտրոնների հնարավորություններին։ Նույն տեխնիկան նաև Երևանում է, նույն տեխնիկան նաև ստեղ է, դրա համար իմաստ չունի, որ գան։ Ստեղ մեզ դիմում են ռայոնի ամբողջ մարզից։ Դաժե գալիս են, նույնիսկ գալիս են ախորքյալակից, բաներից, լեննականից, մարզերից, գյուղերից, հասկանում եք։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ։ Դարձյալ առողջապահության ոլորտից Վանաձորում իր դռները բացել է Eva Optic սրահը։ Ինչ առաջարկվում այս սրահում և ինչ նորամուծություններով, հաջորդիվ կներկայացնենք։ Վանաձորում իր դռներն է բացել Eva Optic սակնաբուժական կենտրոնը, որ իր հաճախորդներին է ներկայանում օպտիկական ակնոցների լայն տեսականիով։ Այստեղ կարող եք հետազոտվել, որից հետո ձեր ախտորոշման է համապատասխան ընտրել օպտիկական ակնոցներ։ Հիմա մեր քաղաքում կա ժամանակակից կենտրոն, որը հագեցված է ժամանակակից սարքավորումներով և հնարավորություն է տալիս ստուգել և մեծահասակներին և երեխաներին։ Այստեղ մենք կարանք ճիշտ ախտորոշում տալ կարճատեսության ժամանակ, հեռատեսության ժամանակ, այսիկ մայցիս, այսկն տեսողության սուրության խանգարումները, ճիշտ ժամանակին նշանակել բուժում, կատարակտը և գլուկոմայի ժամանակ, դանք շատ հաճախ հանդիպող հիվանդություն են հատկապես մեծահասակների մոտ։ Ստեղ, եթե ցանկացողներ մոտենան մեզ հաճախորդները, կարող են ստուգել տեսողությունը, պատվել մեր մոտ ակնոցները և մոտավորապես մեկ օրվա ընթացքում պատվերը ստանալ։ Ժամանակակից եվրոպական ստանդարտներին համապատասխան սարքավորումները հնարավորություն են ընձեռում հետազոտությունները իրականացնել, ինչպես նաև ստանալ խորհրդատվություն։ Բացի ճշգրիտ ակնոցների ընտրությունից, հնարավոր է նաև ակնաբուժական ծառայության վերաբերյալ որոշ հետազոտություններ կայացնել, մասնավորապես ճնշման չափում, որը հնարավոր է հետևյալ սարքի միջոցով իրականացնել։ Բոլորը ժամանակակից սարքավորումներ են և շատ քիչ օպտիկաներ են, որ այս ձևի համալրվածությունն են, ավելի շատ ակնաբուժական ծառայության մոտ գտնվող հագեցվածություն է այստեղ։ Ակնաբուժական կենտրոնի բացման արարողությանը ներկային բժիշկներ, հյուրեր, ինչպես նաև վանաձորցիներ, ովքեր տեղում ծանոթացան կենտրոնի հնարավորություններին և առաջարկվող ծառայություններին։ Կենտրոնի ինքից գործում է նաև դեղատուն, որից մատչելի գներով կարող եք ձեռք բերել տարբեր դեղամիջոցներ։ Պաչամատնյան, Արենավակյան, Մոլորակ։
Եվ այսպես հիմա այն մասին, թե ինչպիսի գրառումներով այսօր առանձնացել Facebook-յան հարթակը։ Էդգար Խաչատրյանը գրում է. Դպրոցում տարատեսակ երևույթներից զատ մեկ բան էր մանավանդ տարական դասաններում. Տասխեքը բոլորիս դերերը բաժանում էր, մենք էլ դե հանգիստ պրավալ էինք տալիս։ Գրեթե ամեն ինչ, ինչ իմանայի, որ կառավարությունում էլ են նման բաներ լինում։ Facebook-յան իր էջում գրառում արել է նաև Աղվան Պողոսյանը եւ նշել. Անկեղծ ասած, տպավորություն է, որ երկրում դադարել են գոյություն ունենալ պետական ստրուկտուրաները։ Ոչ տատախազն է իր տեղում, ոչ էլ արդարադատությունն է գործում, ով հասցնում է 5 հոգով ճանապարհ փակել, դառնում է օրվա ակտիվիստ կամ չենել խոսում քաղ հասարակության մասին։ Արդյոք ունենք, թե ոչ։ Բա լավ, մտածում եք, հետո ինչ է լինելու, կամ ասենք, պատկերացնում ենք, որ օրերից մի օր այդ փողոցային էլեկտրորատն է ձեզ խժրելու։ Դժվար է, էլիտայից որևէ մեկը հասկանա լրջության աստիճանը, որովհետև 7 ամիս առաջ այդ նույն փողոցից եկան իշխանության։ Հայդեպ փողոցից իշխանության եկածների նախադեպերը լավ ավարտ չեն ունեցել, սա էլ հիշեցման կարգով։ Facebook-յան իր էջում գրել է նաև Վահագն Թևոսյանը եւ գրառումը հետեւյալն է. Զանգվածային վարքագծի ուսումնասիրման նպատակով մի էսպիսի փորձարկում էին արել։ Պայմանական բժշկի ընդունանուն 6-7 դրածո մարդիկ հանձնարարություն ունեն, հենց պայմանավորված զանգահնչում ընդունանուն, բոլորով ոտքի են կանգնում 2 վայրկյան անց նորից նստում։ Ներս է մտնում նոր մարդ, որը տեղյակ չի էլ։ Փորձարկումից տեղավորվում է աթոռներից մեկին հնչում է զանգը։ Դրածոնները ոտքի են կանգնում 2 վայրկյանից նստում։ Կարծես ոչինչ չի եղել։ Այդպես էլ է պետք լինել։ Նորեկի մոտ ակնհայտ կոգնիտիվ դիսկոմֆորտ է, բնականաբար։ Երկրորդ անգամից այդ դիսկոմֆորտը սրվում է, սկսում է լուրջ ներքին պայքար կոգնիտիվ դիսկոմֆորտի ու սոցիալիզացված չլինելու վտանգի զգացողության միջև։ Երրորդ անգամից նորեկը միանում ախմբին։ Այդ դեպքում բժիշկը կանչում է դրածոներին հերթով ու անընդհատ նորեկներ են մտնում։ Այդ նույն պրոցեսը շարունակվում է անդադար։ Մի ժամ հետո բոլոր դրածոները արդեն լքած են լինում ընդունարանը, իսկ բոլոր նորեկները շարունակում են ամեն զանգի ժամանակ ոտքի կանգնել։ Այնքան ուժեղ է արդեն լինում վարքագծային շղթան։ Ահա այսպես է ձևավորվում մշակույթը։ Հետ գրությամբ հեղինակը գրել է. Հանուն արդարության պետք է ասել, որ հաջորդ նորեկներից մեկը ոչ միայն չի միանում այդ պրոցեսին, այլև շարունակելով մնալ նստած ակնհայտ քմծիծաղով ավերաբերում իրեն ընկերակցողների վարքագծին, նրան պայմանականորեն անվանենք արվեստագետ։ Facebook-յան էջում գրառում արել է նաև Վահան Իշխանյանը։ Մանվել Գրիգորյանին ազատել են ինչ-որ գործարքի արդյունքում, իսկ ազատողն էլ դատարանը չի։ Մանվել Գրիգորյանին կալանավորել էին տուշոնկանների ու տանը պահվող անօրինական զենքի համար, որոնք նրա հանցագործություններից ամենաանմեղն են, եւ այն, որ 6 ամսվա ընթացքում նրա դեմ ոչ մի ուրիշ քրեական գործ չհարուցվեց, ենթադրել է տալիս նրան, որ կալանավորել էին ոչ թե հանցանքի, այլ մի ուրիշ բանի համար, իսկ ազատելու պատճառն էլ հաստատ նրա առողջական վիճակը չէր։ Շատ ավելի ծանր առողջական վիճակի մեջ գտնվող եւ ավելի մեծ հանցանքի մեջ մեղադրվող Սամվել Մայրապետյանին ոչ մի կերպ չեն ազատում։ Ուրեմն ինչ որ գործարքի արդյունքում են նրան ազատել։ Իսկ թե ինչու են 25 միլիոն գրավով ազատել եւ դատարանների դեմ այն որթոմունքը դետեսնենք անարդարությունն է, քանի որ աղքատները չեն կարող այդքան գրավ վճարել ազատվել, նկատենք, որ անարդարությունը սկսվում է այնտեղից, որտեղից գրավով ազատելը կամ գրավի չափը դատարանները չեն որոշողը։ Այս ընչեղ գործերով մարդկանց գրավով ազատելն ու գրավի գները որոշում է ՀԿՑՊ-ը կամ նրանից վեր կանգնած անձը, եւ եթե իսկապես անարդարության դեմ անկեղծ վրդովողներ կան, ապա այս անձանց դեմ պետք է բողոքեն։ Խնդրեմ, ՀԿՑՊ-ը Սասուն Խաչատրյանի գաղտնալսված հեռախոսազրույցում երևում է, ով է գրավի չափը որոշողը եւ ինչի, թող մեծ գրավ լինի, որպիսի հիմնավոր կասկած չկպնեն։ Կայլի Ախաչատրովին մեծ գրավով ազատել, ուրեմն Մանվել Գրիգորյանի կալանավորելն էլ ազատելն էլ մի ռազմավարության տարբեր փուլեր են։ Տիգրան Աթանասյանն էլ գրում է հետևյալի մասին. Պետք է անցնենք նույն ճգնաժամերով կենսաթոշակային ռեֆորմը, ճիշտ էր, հարկային օրենսգիրքը վատը չէր, արագաչափերը եւ կարմիր գծերը ճիշտ էր բանակում, դրուսիկ ոնց չկար, այդպես էլ չկա, անկախ դատական համակարգ չկա, միայն մի քանի արդարադատավորներ կամ բենզինի գինը նույնն է, գազը թանկանալու է, օլիգարխները դարձան օրինապահ, սեփականատերերը ըստ անվանման ԱԾ-ն պարզվում է ժամացույցի պես աշխատող համակարգ եւ ոստիկանությունը կամ անց վերանում է։ Իրանի հետ սահմանը կփակվի, ռուսը մեր մեծ ախպերն է
Եվրամիությունից ու ԱՄՆ-ից փողեր չեն տալիս պետական պարտքը, աճում եւ այլն եւ այլն։ Բայց կա կարգախոս, մենք արդեն ապրում ենք երջանիկ ու ժողովրդավար Հայաստանում։ Մենք պարտ ենք ու արժանապատիվ կոռուպցիան էլ վերացել է, իսկ ով համաձայն չի նրան կսպանենք ֆեյքերով, կփռենք ասֆալտին, կտանք պատերով։ Փաստորեն Հայաստանն էլ պետք է անցնի այն նույն քաղաքական ճգնաժամերով, ինչ Վրաստանը եւ Ադրբեջանը 90-ականների սկզբին։ Ճոճակատը եւ կլոր սեղան Ազատ Վրաստանը եւս ստանում էին ընտրողների 75-80% ցայները։ Facebook-ի ամենակնաբանությունները սրանք են, շնորհակալ եմ ուշադրության համար, իսկ մենք հետևում ենք ձեր գրառումներին։Մենք ասամբյուղն այսքանով սպառված եմ, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եմ մաղթում հաջողություն։